օրերս նինոց մինդայի մշակույթի տանն անցկացվեց մրցույթ փառատոն։ Մասնակիցները Պարուսուց Աստղիկ Հարությունյանի եւ Յուրքուսուց Հայաստան Իսպիրյանի սաներն էին։ Իրենց անզուգական գեղեցիկ համարներով եւ ժողովրդական երգերի կատարմամբ հանդիսատեսին փոխանցեցին ուրախ տրամադրություն։ Այսօրվա գաբակցությամբ շատ մեծ է մեր դեպավորությունները, շատ լավ դեպավորություն թողին առաջի անգամվա համար։ Իմ տեղաս Վարդգեզիկի մաման եմ, շատ դեպավորված եմ, ասենք որ լավ կատարեց մեր հարգարժան ժուրիները, բարձենք ով վերբուլը կանցնի։ Ինչ ասեմ, թող այս ման փառատոններ շատ էլի, գիտնանք մեր տեղակի ինչ արդյունքի կհասնի, շատ դեպավորված ենք, որ մեր փառատոնները մեծ արդյունքի կհասցնեն մեր երեխաներին։ Հայաստանի Սպիրյանն է, շատ գոյենք, շատ մեծ ջանքեր է գործադրում երեխաներին, որ հասնեն իրենց արդյունքը բանցրելի, լավ ապագա ունենան, ու մեր ինչու՞ չէ նաև շրջանի անունն է։ Ոշ մեր շրջանը միշտ այսման լավ առաջ էր թա։ Ես Վարդանուշ Քոսյանն եմ, Մեծ Արագյալ գյուղից։ Մենք ընկեր Աստղիկի նախաձեռնությամբ մեր փոքրերը կարողացան 4 ընդամենը 4-5 ամսվա ընթացքում ներկայանալ եւ դուրս գալ առաջին անգամ բեմ։ Ես մեր խմբի ամենափոքրիկ երեխայի Կարինե Պողոսյանի ծնողն եմ։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր Պարուսոյցին, ընկեր Աստղիկին, որ նա կարողացավ ընդամենը 4-5 ամսվա այս կար ժամանակահատվածում երեխաներին միահամուռ ձևով ներկայացնել այսօրվա մեր հանդիսատեսին։ Նշեմ նաեւ այն, որ չունենք այնպիսի պայմաններ, որ ոչ մի խնդիր չունենա, առնչվել է նա ինչպես Պարուսույցը, ինչպես ծնողներս եւ երեխաները, առնչվել ենք բազում դժվարությունների, բայց այսօր ուրախ ենք, որ կարողացել ենք ներկայանալ մեր երեխաներին, տեսանք այստեղ բեմի վրա, շատ շնորհակալություն եւ մեր Պարուսույցին, ընկեր Աստղիկին, մեր մշակույթի տնորինությանը, հատուկ շնորհակալություն եմ հայտնում որպես մեր ծնողների անունից, ամբողջի անունից։ Մրցույթ փառատոնը ողոված է ժողովրդական երգերով եւ պարերով։ Այս ամենի հետևում կանգնած են աշխատասեր եւ իրենց գործի նվիրյալ ուսուցիչներ, ովքեր ջանք ու երանգ չեն խնայում տալ աշակերտին այն ամենը, ինչը կոգևորի եւ առաջ կտանի սկսնակ մշակութասերներին։ Աստղիկ Հարությունյանը հանդիսատեսին ներկայացրեց 3 գյուղերի պարային համույթներ, նրանցից շատերը բեմ էին դուրս գալիս առաջին անգամ։ Այսիկ արդեն մեր տրադիցիոնի փառատոններն է, միշտ ունեցել ենք, այսիկ բացառություն չէր, երգող, պարող նորեկներ էին, և երգողները, և պարողները,
ունեն ընթերություններ, դե աշխատանք է պետք, կաշկանդվիլ է, տեխնիկական ընթերությունները, երեխոցը ձայնային փոփոխությունները, վերնորսենք արդեն ձայնի փոփոխություն ունի, բայց ընդհանուր վերուցած ես շատ շնորհակալ եմ եւ ծնողներին, եւ մեր պարուսուցիչներին, եւ երկողներին, երկուսուցիչին, ճիշտ է գեղերը ներկայացնենք, բայց ամեն դեպքում աշխատանք պետք է։ Ես շնորհակալ եմ այն մարդոցը, որ նոր մեր կողքը կայնացին։ Ինչ տնօրենություն կաշխատի մեր կուլտուրայի տան տնօրենություն ամբողջ ազնակազմ են, որոնք որ այսօր մեր կողքը կայնացին։ Եթե ժողովուրդը այսօր մեր կողքը չկայնի, արվեստը շուտով կմեռնի։ Այսօր ներկայացան երեք գյուղի պարային համույթներ, օրաջալարի համույթսեր, փոքրերը, մեծ արագյալի արաքս համույթներ, մեծ և փոքր խումբեր և գանձաու գանձեր համույթներ։ Երեք համույթներս էլ աշխատել են մի քանի ամիսների ընթացքում, ուղղակի ինչպես Տիկին Հայաստանը նշեց, պայմաններ չունենալու պատճառով մի փոքր թերություններ ունեցանք բեմին, բայց ընդհանուր վատ չէր, աշխատանքներից ես գոհ էի։ Երեխեքը աշխատել են ժամանակի առումով շատ քիչ էր, 4-5 ամիս, ամռան ամիսները հիմնական աշխատինք ու վատ չներկայացան։ Պարերը էլի կաշխատինք, ընթացքում էլի նոր փառատոնների համերգների մասնակցենք։ Հանգստյան օրերին նոյեմբերի 11-ի ժամը 14-ին տեղի կունենա Ասիկ Հարությունյանի անհատական համերգը, որտեղ կմասնակցեն բոլոր գյուղական ակումբների պարային համույթները։ Իսկ կիրակի օրը ժամը 11-ին կանցկացվի մրցույթ փառատոն, այն ողողված կլինի երգերով և պարերով։ Տարեվերջին ժյուրիի գնահատած արդյունքներից պարզ կդառնա, թե որ պարային համարները և երաժշտական կատարումները կանցնեն եզրափակիչ փուլ։ Արվեստասեր երեխաներն են մեր վաղվա ապագան, նրանց միջոցով պետք է ծաղկի մշակույթը, պարը և երգարվեստը։